Տիկին Գալյան, քանի որ առիթը կոռուպցիան է և կոռուպցիայի դեմ պայքարը, ես կխնդրեի որպես արդարադատության նախարար և մի կառավարության անդամ, որը պայքարում է կոռուպցիայի դեմ, հռչակել է առաջնահերթություն, գնահատեք Հայաստանում կոռուպցիայի մակարդակը, օրինակ 10 բալանոց սանդղակով, հասկանանք, թե ձեր գնահատմամբ ինչ պատկեր ունեք այսօր։ Ես իմ գնահատականը իմ խոսքում էլ հնչեցրեցի, ասելով, որ մենք ունենք էական, դրական առաջընթաց այն տեսանկյունից, որ այլևս պետությունում գործում են մեխանիզմներ, որոնք ունակ են արձագանքելու կոռուպցիոն դեպքերին, և գործում են մեխանիզմներ, որոնք ունակ են սահմանելու և հասնելու պատասխանատվությանը։ Դուք ասում եք, որ համակարգային կոռուպցիա չկա և դա ձեր ձեռքբերումն է, բայց ոչ համակարգային թեկուզ, բայց հատվածական կոռուպցիոն դրսևորումների մասին մամուլը պարբերաբար գրում է, բարձրաձայնում է։ Եվ դա նրա մասին է, որ այդ մեխանիզմները գործում են և կոռուպցիոն դեպքերը բացահայտվում են։ Բայց այն, որ ձեր պաշտոնյաները, պատգամավորներ, նախարարներ այս տարիների ընթացքում կարողացել են, օրինակ, իրենց համար ինչ-որ բարենպաստ պայմաններ կամ իրենց հարազատների համար բարենպաստ պայմաններ ստեղծել, օրինակ, բիզնեսի միջավայրում, ներդրումների, տարբեր դեպքեր կան և վերջին, օրինակ, կամ, օրինակ, իրենց գույքային բարելավումներ ունենան այս տարիների ընթացքում, համեստ աշխատավարձով կարողանան տասնյակ միլիոնավոր դրամների։ Օրինակ, Արարատ Միրզոյանի մասին գրվեց, որ 250 հազար դոլարանոց առանձնատուն է ձեռք բերել, կան Հայկ Սուրեն Դուք բոլորի հայտարարագրերին, դուք բոլորի հայտարարագրերին ունեք հասանելիություն, ինչպես հասանելիություն ունի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։ Կարող եք բացել յուրաքանչյուրի հայտարարագիրը, տեսնել եկամուտները և համադրել դրանք ծախսերի հետ և հասկանալ ձեռքբերումները արդյոք հիմնավորված են եկամուտներով, թե ոչ։ Եվ եթե դուք որպես լրագրող, որպես մասնագետ ունեք մտահոգություն կապված ինչ-որ մեկի հայտարարագրի հետ, ազատ եք դիմում ներկայացնելու կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որը ստեղծվել է 2020 թվականին, և նաև իմ հարցի պատասխաններից մեկն է, որ այսօր մեր երկրում կան մեխանիզմներ, որոնք ունակ են բացահայտել կոռուպցիոն դեպքերը, և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, կարծում եմ, սիրով կզբաղվի հայտարարագրի վերլուծությամբ։ Զուտ տրամաբանական ուղղակի հաշվարկ անենք, հա։ Դուք էլ եք Չէ, դե դուք իրար հակասում եք, մեր գործընկերը խոսում է ներկա դեպքերի մասին, դուք ասում եք դա միայն նախկին դեպքերի մասին։ Կարծես միայն նախկիններին, որովհետև դատախազության համապատասխան վարչությունում քննվում է միայն նախկին պաշտոնյաներին վերաբերվող ուսումնասիրություններ։ Եթե դուք խոսում եք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերի մասին, ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ գործիքը չի վերաբերում ինչ-որ նախկինի կամ նախկիններին, վերաբերում է բոլորին, և ես հիմա չեմ կարող խոսել, թե ում վերաբերյալ ինչ ուսումնասիրություն կա, այն ժամանակ է եղել, երբ որ ես եմ այնտեղ եղել, բայց նույնիսկ այն ժամանակ, երբ որ ես եմ այնտեղ եղել, եղել են գործեր, որոնք վերաբերել են նաև գործեր։ Ասած արքեպիսկոպոս Կճոյանի գործը ձեր ժամանակ էր ապօրինի գույքի այդ վարույթը։ Այո, վարույթ ունեցել ենք, ժամանակին ներկայացվել է հայցը դատարան, և եթե չեմ սխալվում, հայցադիմը մերժվել էր դատարանի կողմից։ Չեմ հիշում պատճառաբանությունը։ Դուք եք սխալ եղել, թե ինքն է ճիշտ եղել, թե այլ Ես եթե չեմ սխալվում, մենք չենք բողոքարկել։ Ինչու՞։ Արդեն այն ժամանակ մենք անցել էր ձեր կողմը, էսի ազդակներ Չեմ հիշի, բայց եթե պատասխանում եմ այդ հարցին, վստահաբար այն ժամանակ էր, երբ ես դեռ նախարարությունում չէի։ Ձեր ուսումնասիրությունը ո՞նց էր սկսվել, եթե կհիշեք որոշ մանրամասներ, այսինքն ինչի հիման վրա էր սկսվել։ Ես շատ աղոտ եմ հիշում, բայց այլ հնարավորություն, քան քրեական գործի հիման վրա սկսվելն էր, ենթադրում եմ, չէր կարող լինել, որովհետև պաշտոն չի զբաղեցրել երբեք։ Օպերատիվ տվյալների հիման վրա այն Դա ևս չէր կարող լինել։ Ուզում եմ հասկանալ հիմա, ի վերջո, այ խոսում ենք այսքան կոռուպցիայի մասին, այսօր այն անձը, պաշտոնատար անձը չէ, որը տարիներ շարունակ իմացել ենք, որ իբրև կոռուպցիայի մեջ է, այսօր իր միջոցով եկեղեցի է մաքրվում, ըստ էության, իր միջոցով են մաքրում եկեղեցին։ Չգիտեմ ում միջոցով է մաքրվում եկեղեցին, եթե ինչ-որ անձանց միջոցով մաքրվում է, ես համակարծիք չեմ այդ դատողության հետ բացարձակ։ Եկեղեցին կարող է մաքրվել միայն քաղաքացիների ցանկությամբ և քաղաքացիների միջոցով, որիշ Դուք քաղաքացիների ցանկությունը չկա, տիկին Գալյան, բայց դուք եք կիրակնօրյա պատարագներին երբեմն նաև մասնակցում։ Ես իրացնում եմ իմ անձնական ցանկությունը և բոլոր այն քաղաքացիները, որոնք գալիս են, իրացնում են իրենց անձնական ցանկությունը և քանի որ քանի դեռ նաև տեսնում ենք այնտեղ բազմաթիվ քաղաքացիների, կարող ենք ասել, որ այդ ցանկությունը կա։ Տիկին, լավ, մեր գործի Տիկին Գալյան, անդրադառնալով Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի վերջերս արված, մասնավորապես երեկ արված հայտարարությանը, ես հայտարարությունը ընթերցեմ, մեջբերեմ կարճ, կոռուպցիայի դեմ պայքարում առաջընթաց չի գրանցվել, հասարակական վստահությունն առանցքային պետական ինստիտուտների նկատմամբ շարունակվում է ցածր մնալ, մտահոգիչ են իշխանության, եկեղեցու գործերին կոպիտ միջամտությունները, լրագրողների թիրախավորման դեպքերը, նաև արձանագրվել է կոռուպցիայի ընկալման Հայաստանի համաթիվը 2023 և 24 թվականներին նույնն է մնացել 47։ Հայաստանում համակարգային կոռուպցիա կա, թե չկա։ Եվ սա ինչ արձանագրում էր։ Ինչ կապ ուներ ձեր ասած արձանագրումը հարցի հետ, բայց ես փորձեմ պատասխանել սկզբից հարցին, հետո անդրադառնալ, եւ դա վատ չէ։ Այսինքն մենք ռեգրես չունենք առնվազն, մենք պրոգրես ենք ունեցել հեղափոխությունից անմիջապես հետո, եւ այդ պրոգրեսը պահպանվել է մինչեւ հիմա, այսինքն այն բոլոր մտահոգությունները, որոնք բարձրաձայնում են որպես ռեգրես, եկեք փաստեք, որ չեն համապատասխանում իրականությանը, մի ընդհատեք ինձ, այն պարզ պատճառաբանությամբ, որ կոռուպցիայի ընկալման համաթիվը առնվազն մնացել է նույնը, ինչը չի նշանակում, որ մենք չպետք է ստեղծենք այնպիսի հնարավորություններ, որ համաթիվը փոփոխվի դրական առումով։ Եւ այդ փոփոխությունների հիմքում ընկած գաղափարները այսօր նախագծերի տեսքով նաև մենք ներկայացրինք եւ քննարկեցինք միասին։ Ինչ վերաբերում է համակարգային կոռուպցիա կա թե չկա, այս հարցին բազմաթիվ անգամներ առիթ եմ ունեցել անդրադառնալու։ Իմ պատասխանը մեկն է ու միանշանակ է, որ ոչ, Հայաստանի Հանրապետությունում համակարգային կոռուպցիա չկա, եւ հասկանալու համար, թե ես ինչ եմ ասում, պետք է հասկանալ, թե ինչ է նշանակում համակարգային կոռուպցիա։ Իմ ասածը բնավ չի նշանակում, որ մեր երկրում չկա կոռուպցիա, մեր երկրում կան կոռուպցիոն դրսևորումներ, ինչպես որ կան աշխարհում, ուղղակի կրկնում եմ, մենք հաջողել ենք այնպիսի մեխանիզմներ ստեղծելու հարցում, որոնք այլևս ունակ են բացահայտելու նմանատիպ դեպքերը։ Տիկին Գալյան, ազդարարման համակարգը որքանով է արդյունավետ գործում կոռուպցիայի բացահայտման առումով եւ ինչ դժվարություններ կան այս առումով։ Մենք ունենք դեպքեր, որոնք բացահայտվում են ազդարարման համակարգի միջոցով, ցավոք սրտի վիճակագրական տվյալների չեմ տիրապետում հենց այս պահին, բայց բազմաթիվ ազդարարումներ դառնում են քրեական գործեր։ Հարյուրավոր ազդարարումների մասին է խոսքը, որոնցից երկնիշ թվերով գործեր ձևավորվում են ամեն դեպքում։ Այնուամենայնիվ մենք վեր ենք հանել ազդարարման հետ կապված որոշակի խնդրահարույց իրավիճակներ եւ ունենք նախագծի փաթեթ, որը առաջիկայում կշրջանառվի, եւ փաթեթը վերաբերում է ազդարարման նոր հնարավորությունների սահմանմանը նաեւ խոշոր ձեռնարկություններում։ Մենք սահմանում ենք ներքին եւ արտաքին ազդարարման հասկացությունները, սահմանում ենք ազդարարների պաշտպանության մեխանիզմների այդ հնարավորությունները եւ այլն, այսինքն մենք գնում ենք ազդարարման համակարգի կատարելագործման ճանապարհով։ Ախր չեմ կարող շատ բարձր խոսել։ Կարելի է հարց։ Այո։ Տիկին Գալյան, դուք ասում եք, նայեք պաշտոնյաների հայտարարագիրը, այնտեղ ամեն ինչ նշված է։ Նայում ենք հայտարարագիրը, դուք էլ եք նախարար, ստանում եք էլի պլյուս մինուս 1 միլիոն դրամ աշխատավարձ, երևի չհաշվում ձեր եկամուտը, Արարատ Միրզոյանն էլ, պատգամավորները մի քիչ ավելի քիչ։ Հիմա Սուրեն Պապիկյանն էլ, կարող եք ասել, ոնց է ստացվում, որ մոտ 1 միլիոն դրամ աշխատավարձ ստացող պաշտպանության նախարարը կամ Արարատ Միրզոյան ԱԳ նախարարը ձեռք են բերում մի քանի տասնյակ միլիոնավոր դրամներ արժողությամբ գույք թեկուզ վարկով։ Այդ վարկը բա ինչի մեջ չեն տրամադրում, կամ դուք ինչ ունեք։ Ես էլ ունեմ հիպոթեկային վարկով բնակարան ձեռք բերած։ Չեմ հիշում, 50 միլիոն դրամի կարգի, մի քիչ ավելի քիչ։ Բա հիմա ոնց եք մարում, օրինակ, այն, ինչպես ասում են, բա Սերժի վախտին չի այդպիսի գույք ձեռք չեք բերում։ Մարում եմ, որովհետև լավ եմ սովորել ժամանակին եւ ունեմ աշխատանք, որը վարձատրվում է բավականին լավ, ինչը հնարավորություն է ինձ տալիս վերցնել վարկ եւ մարել վարկը։ Եվ ունենալ նաեւ գույքային ձեռքբերումներ։ Այսինքն, օրինակ, 250,000 դոլարանոց առանձնատուն ԱԳ նախարարը լավ սովորելու հաշվին կարողացել է ձեռք բերել։ Ես չգիտեմ ինչ հիմքերով է ձեռք բերել, վարկավորման միջոցներով է ձեռք բերել, թե ինչ եկամուտների հաշվին է ձեռք բերել, վստահաբար դրանք հայտարարագրված են, բայց ամեն դեպքում հիպոթեկը նրա մասին է, որ այսօր յուրաքանչյուր քաղաքացի, որն ունի կայուն եկամուտ, կարող է ձեռք բերել բնակարան եւ մարել պարտքը, օրինակ 20, 25 կամ 30 տարիների ընթացքում։ Եվ կարծում եք, որ նախարարները կամ իմ նման կրթություն ստացած անձինք, եթե նույնիսկ չլինեն նախարար, չեն ունենա այնպիսի արժանապատիվ աշխատավարձ, որ 20 կամ 10 կամ 15 տարվա ընթացքում չեն կարողանա մարել վարկը։ Գուցե փաստաբան լինեք ավելի Գուցե եւ այո, իհարկե։ Տիկին Գալյան, ի լրումն գործընկերոջս հարցին, Հետք լրատվամիջոցը գրեց, որ Հայկ Կոնջորյանը ձեռք է բերել առանձնատուն 54 միլիոն դրամով, այնտեղ ընդգծվում էր 54 միլիոն դրամը, որովհետև 56 միլիոն դրամից բարձր արժեք ունեցող գույքի դեպքում եկամտային հարկ չէր ստանա, նաև ընդգծված էր, որ այն ընկերությունից, որի միջոցով ձեռք է բերվել գույքը, կային շահերի բախում, ընկերային հարաբերություններ եւ այլն։ Հիմա սա կոռուպցիա է, թե ոչ։ Նախ ես պայմանագրի կողմ չեմ հանդիսանում, երկրորդ ներկա չեմ գտնվել պայմանագրի կնքմանը, երրորդ առհասարակ չեմ տիրապետում որևէ տեղեկատվության, որը կարող է վերաբերել այդ գործարքին։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր պաշտոնատար անձ գիտի, թե ինչ է անում այն առումով, որ ամենը ինչ որ արվում է, արվում է թափանցիկ։ Որովհետև վաղ թե ուշ գործարքի վերաբերյալ ցանկացած տվյալ հայտնվելու է հայտարարագրում։ Մարդկային զուտ էմոցիաների տեսանկյունից նայենք, մի քիչ շատ ագահություն չի, օրինակ, եկել են իշխանության, լավ, ձեզ չասեմ եկել եք, բայց ասեն եկել եք իշխանության, բայց ձեր գործընկերներից ոմանք, ներողություն, մի անգամից մի քանի հսկայական գույքեր են ձեռք բերում։ Նույն Պապիկյանը, նույն Ռոմանոս Պետրոսյանը մի քանի տեղ նորակառուցել տներ ունեն։ Դե եթե խոսեցինք այս թեմայով, ասեմ, երբ որ դու ունես կայուն աշխատավարձ եւ քո վրա տարածվում են անհամատեղելիության պահանջներ, մասնավորապես չես կարող զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ եւ այլն, քո ստացած եկամուտը փորձում ես ինչ որ կերպ ներդնել, ինչ որ բիզնեսում չես կարող ներդնել, բայց գոնե ապագայի համար մի տուն, երկու տուն կարող ես ձեռք բերել։ Քանի իշխանությանը կարողանաք մի բան հետ գցել։ Դե խոսքը մարդու ընտրության մասին է։ Շատերին շատ լավ ճանաչում, Կոնջորյան Հայկից։ Դուք ինչ գիտեք, թե վաղը, մի րոպե էլի։ Ժողովուրդ, եկեք այսօր նայենք, ես ձեզ մի ընդհատեք ինձ։ Անաչառ դիտորդը պետք է ունենա կամք ու ցանկություն առերեսվելու իրականության հետ։ Իրականությունը շատ պարզ է, եթե մենք չենք խուսափում դրանից, դա մեր աչքերի առաջ է։ Բոլոր պաշտոնատար անձինք, սիրելի քաղաքացիներ, ներկայացնում են տարեկան հայտարարագրեր, որոնք հասանելի են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի պաշտոնական կայքում։ Այդ հայտարարագրերում զետեղված բոլոր տեղեկությունները, որոնք վերաբերում են պաշտոնատար անձանց գույքին, եկամուտներին, շահերին եւ ծախսերին, հրապարակային են։ Կարող եք բացել եւ կարդալ ինքներդ։ Եվ ինչ է նշանակում, կներեք էլի, ինչ է նշանակում եկել եք պաշտոնի, որ տուն առնենք։ Կներեք, մարդը աշխատում է, ընդ որում կատարում է շատ ծանր աշխատանք, այդ թվում եւ ես իմ մասին եմ խոսում, եւ իմ մասին եմ խոսում, այո, 200,000 դոլարանոց տունը ինչ է, որ ես 20 տարի հետո չպետք է ունենամ կամ 10 տարի հետո չպետք է ունենամ։ Պետք է ունենամ այնքան, որքան որ կարող եմ ունենալ։ Դա դուք ուղղակի ձեր թիմակիցները մեղադրում են նախկինին, ասում են, նույն Ռոբերտ Քոչարյանը ծակ սառոշկով եկավ կամ ծակ բոցասով միլիարդատեր դարձավ։ Հիմա ձեր մասին ներողություն ասում են, սոված եկան իշխանության, հիմա տներ են բանում։ Նախ զգույշ խոսեք։ Ձեզանից շատերի մասին են ասում, ձեր մասին։ Ես իմ մասին եմ խոսում, սոված երբեք չեմ եղել, չեմ եւ չեմ էլ լինելու, որովհետեւ լավ եմ սովորել։ Եվ լավ աշխատանք ունեմ, վաղն էլ եմ լավ աշխատանք ունենալու։ Հաջորդը համարենք կոռուպցիա, իսկ այժմ դուք չեք, ինձ տպավորություն է, որ չեք ուզում հասկանալ։ Նախ դուք չեք համեմատում համադրելի երևույթներ։ Ընդհանրապես համեմատության եզրեր չունեցող երևույթներ են այն, երբ պաշտոնատար անձը հիմնավորվող եկամուտով գնում է 200,000 դոլար արժողությամբ գույք եւ պաշտոնատար անձը չհիմնավորվող եկամուտով գնում է 2 միլիոն եւ ավել դոլար արժողությամբ գույք։ Կներեք, էլի շատ կներեք։ Դուք կարող եք բացել հայցերը, որ եւ գնալ, եւ ես խորհուրդ եմ տալիս գնալ եւ մասնակցել բոլոր նիստերին եւ տեսնել, թե ինչ թվերի մասին է խոսքը, եթե դուք խոսում եք եւ ձեր խոսքում մատնանշում եք ձեր կողմից նշված նախկիններին, եւ տեսնել թե ինչ թվերի մասին է խոսքը։ Ես ձեզ մի գաղտնիք բացեմ, ես իմ հումանիտար կրթությամբ երբ որ նոր էի պաշտոնում նշանակվել, ես այնպիսի թվեր էի տեսնում, որոնք դժվարանում էին նույնիսկ արտաբերել։ Իսկ հիմա դուք եկել, դատական ակտեր չկա։ Պահանջի մաս է փոխվում, առարկա է փոխվում։ Մյուս անգամ կգնաք կկարդաք ինչքան գույք եւ գումար է վերադարձվել Հայաստանի Հանրապետությանը մինչ այս պահը եւ ինչքան է դեռ ակնկալվում եղած հայցերով վերադարձնել, նոր կխոսենք։ Չէ, հաշտություններն էլ են ակտեր, սիրելիս։ Եկեղեցու դռները փակվեցին, քահանաները դուրս հանվեցին, պլոմբվեց եկեղեցին։ Սա ուրիշի տարած ներխուժում չէ։ Ինչպես է գնահատում այն փաստը, որ պետական մարմինները միջամտել են եկեղեցու տարածքի ու քահանաների։ Ես այդ հարցին արդեն անդրադարձել եմ, մեկնաբանել եմ եւ խնդրել եմ, որպեսզի բոլոր հարցերին մենք նայենք ժամանակագրական հաջորդականության մեջ, այսինքն եթե եղել են հայտարարություններ, որոնք միտված էին խոչընդոտելուն այնտեղ պատարագի իրականացմանը, եղել են կանխարգելիչ միջոցառումներ, որ այդ երևույթը տեղի չունենա։ Ինչու այսպիսի մեկնաբանություններ չկան եւ ինչու եք հարցադրում ներկայացնում միայն մեկ կողմից։ Սա ԱԱԾ իրավունքների գերազանցում չէ, երբ որ մտնում են քահանաներին, պայման են դնում, պահանջ են դնում, որ պատարագի Իմ պատասխանը շարունակելու է մնալ նույնը եւ չի փոխվելու։ Եկեք բոլոր իրադարձություններին նայենք ժամանակագրական հաջորդականության մեջ, իսկ եթե որևէ պաշտոնատար անձի արարքում կան լիազորությունների չարաշահման կամ անցման հանգամանքներ, ապա իրավապահ մարմինները թող դրանց ուշադրություն դարձնեն։ Հիմա բայց ուշադրություն չեն դարձնում։ Սա ԱԱԾ-ի իրավունքների, իրավասությունների չարաշահում չէ։ Ես կարծում եմ, որ բոլոր հարցերին պետք է անդրադառնալ իրադարձությունների ժամանակագրական հաջորդականության գնահատման համատեքստում, եւ եթե պաշտոնատար անձանց արարքում կան լիազորությունների չարաշահման կամ անցման հատկանիշներ, ապա դրանց թող անդրադառնան։ Ես ինչ պաշտոն եմ զբաղեցնում։ Գիտեմ, որ գիտեմ, որ արդար Իսկ ձեր աչքերում կան։ Իսկ ձեր կարծիքը ինչ նշանակություն ունի իրականության բացահայտման հետ կապված։ Շատ ուրախ եմ ձեզ համար։ Դուք հրապարակից եք, շատ սուր աչք ունեք։ Շատ լավ։